Քաղաքական կամ գումարացասարակության անհանդուր ժողականություն հավասար է կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար։ Իհարկե, կոռուպցիայի մակարդակը նվազեցնելու համար սա վերջնական բանաձև չէ, սակայն կարևոր նախապայման է։ Կոռուպցիայի դեմ համակարգված պայքարելու համար ոլորտում գիտելիքներ ունենալը անհրաժեշտ է։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան և ինֆորմացիա ազատության կենտրոնը Երևանում երրորդ հակակոռուպցիոն ուսուցում են կազմակերպել Երևանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար։ Սա Երևանում կազմակերպված թվով 4-րդ սեմինարն է։ Դուք գիտեք, թե ինչքան ցածր է բնակության իրավագիտական մակարդակը, հակակոռուպցիոն ընկալումը, կարելի ասել բնակչությունը հակված է կոռուպցիայի, որպեսզի կարողանա իր հարցերը հեշտ և կարճ ժամկետներում լուծի։ Երորիա ուսուցման օրակարգում լավ բարեխիշ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմություն, առաջխացման պատճառները և այլն։ Յուրաքանչյուր մասնակից կոռուպցիայի դեմ պայքարի իր տեսլականն է ներկայացնում, որքանով է արդյունավետ իրականացվում դրա դեմ պայքարը։ Կարծում եմ, որ ոչ միայն պետությունը, այլև հասարակական կազմակերպությունը, զանգվածային լրատվական միջոցները, քաղաքական կուսակցությունները ընդհանրապես պայքարեն կոռուպցիայի դեմ։ Որքանով որ տեղեկացված եմ, այդքան էլ արդյունավետ չի իրականացվում, բայց միանշանակ այն տեսակետը չեմ պնդի, որ որևէ գործողություն չի իրականացվում, կլինի կամք պետության կողմից եւ ժողովրդի կողմից, բայց առաջին հերթին պետք է դա անի պետությունը, պետք է ստեղծի հաստատություններ, ինստիտուտներ, որոնք կզբաղվեն կոռուպցիայի դեմ պայքարով։ Ինձ թվում է անարդյունավետ է իրականացվում, դրա համար ես այստեղ եմ, դրա համար եմ ես մասնակցում այս հակակոռուպցիոն ծրագրին, դրա համար եմ ես թողել բոլոր գործերս եւ հիմա վիզ դնում, ջանում սովորելու բոլոր այն գործիքները, որոնք ինձ կօգնեն դեմ առնելու այս չարիքի։ Մասնակիցները ցանոթացան հակակոռուպցիոն հանրային մոնիտորինգի հասկացությանը, մեթոդաբանությանը, միջազգային փորձին, քննարկեցին կառավարության ծրագիրը եւ իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը, հակակոռուպցիոն կոալիցիան է ստեղծելու միջազգային փորձն ու մեխանիզմները, կատարեցին գործնական աշխատանքներ։ Սերգեյ Սարգսյանի սեմինարից առավել շատ հետաքրքիր է կառավարության ծրագիրը, վստահ պնդում է հետևելու է կառավարության ծրագրի կետերի իրականացմանը ապակատակում։ Եթե կառավարությունը չկարողանա իրականացնել ծրագիրը, ապա կսկսվի իր կյանքի ամենաուրախ շրջանը, կսկսի արմքոմեդիի հաղորդման շրջանակներում քննադատել իշխանություններին։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած քաղաքացիական հասարակության կազմակերպությունները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման և համապատասխան մոնիտորինգային վերահսկողական և հետաքննական ծրագրերի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։